ես միշտ ասում եմ, այնտեղ աշխատանքներին մասնակցում են ոչ միայն մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այլ նաև այլ աշխատուժել է մասնակցում։ Բայց լայնածավալ շինարարությունը։ Ավելի լայնածավալ չի լինում։ Այո, շատ լայնածավալ, շատ հուսադրող եւ շատ ամուր։ Արցախում ծանր իրավիճակը առաջացել ռազմական գործողությունների արդյունքում Երևանի փողոցներում բոլորը փորձում են լուծել իշխանության խնդիր։ Երբ որ նախորոք տեսնում եք ինչքան երիտասարդություն կա, ենթադրում եմ մեծ մասը ծնունդով Արցախից, որոնց մի մասը ուսանող է, մի մասը ուսանող չի, մի մասը այստեղ 94 թվականի հրադադարձով իրենց ծնողների հետ տեղափոխվել են Հայաստան, մասնակցում են տնտեսական կյանքին, բայց վերջին հաշվով ծանրությունը իրենց վրա տարել են մեր Արցախյան ապրող մեր հայրենակիցները։ Հիմա շատ ազնիվ կլիներ, որպեսզի գոնե Երևանի փողոցներում կանգնած այս երիտասարդությունը մասնակից լինի մեր Հայաստանի անվտանգային խնդիրների լուծմանը, օրինակ, սկսած որ մեր պահեստազորի ձևավորման պրոցեսներ է տանում զինված ուժերը, 25-օրյա հավաքներ է անում, լայնածավալ ռազմական ինժեներական աշխատանքներ են գնում, որտեղ օտարներն են աշխատում մեր փոխարեն։ Ես իմ այդ օտարներին համարում եմ մեզ ավելի հարինակից, նույն մեր հնդի եղբայրները։